երաժշտությունը, պետք է կրակ բերի սրտերից մեր կրակոտ ողջույնը Հանրային հեռուստաընկերության բոլոր ծրագրերը դիտող, հեռուստադիտող ջան։ Մենք սկսում ենք Ուշագիր Մեղեդին հեռուստաշոուն, որի ներկայությամբ փայլում է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ մայեստրո Երզնկյանը, նվագախումբը և իհարկե ծափահարող հանդիսատեսը։ Ողջունում ենք մեր այսօրվա հյուրերին, եռյակ, ինչպես միշտ, լավ տրամադրությամբ մարդիկ, արտիստներ, ովքեր փորձել են իրենց ուժերը մեր ծրագրում։ Անայիս, Արթուր և Նազիկ, համեցեք, գրավեք ձեր տեղերը։ Մենք ունենք 4 ենթաբաժին, յուրաքանչյուրում կա 4 երգ, յուրաքանչյուր երգ ունի իր միավորը։ Ռուսական երգեր ունեն Գիշերը, որտեղ կա գիշեր արտահայտությունը տարբեր լեզուներով, հայ հիթ և արտասահմանյան Անայիս ընտրեք ենթաբաժին։ Գիշերը։ Գիշերը, ո՞րն եք ուզում սկսեք։ Առաջինը։ Առաջինը։ Առաջին գիշերը։ 80 միավոր։ Այո։ Գիշեր ցերեկ։ Կեցեք, Նազիկ։ Խաղը մեկնարկում է Նազիկով։ Ապրը։ 80 միավոր։ Դուք եք ընտրում ենթաբաժին, Նազիկ, համեցեք։ Եկեք շարունակենք գիշերը, երկրորդ։ Երկրորդը։ Այո, Անայիս։ Երևանի գիշերներում, լուսնյացներում, գլորվում։ Ճիշտ է։ Շատ արագ են, շատ։ Մնաց Արթուրը միավոր ունենամ։ Ինչ եք ընտրում։ Շարունակենք։ Շարունակենք, Անայիս, երրորդը։ Այո, Արթուր։ Օտարականը գիշերում։ Ճիշտ է։ Ճիշտ թարգմանությամբ, այո։ Օտարականը գիշերում։ Ապրես, Արթուր։ Ինչ եք ուզում, չորրորդը լսենք, թե փոխենք Չէ, գնանք արտասահմանյան։ Արտասահմանյան երգեր լսենք։ Որ երրորդն եք ցանկանում։ Վերջինը։ Չորրորդը։ Չորրորդը։ Այո, Նազիկ։ Break my heart. Չէ։ Երկու երգ բան։ Նման է, նման է, բայց I give my all. Mariah Carey։ Գնա։ Գնա երկու երգ մի մասնակցիր։ Խնդրեմ, Անայիս, ընտրեք ենթաբաժին։ Ռուսական միգուցե երկրորդ։ Գնանք, ռուսականի երկրորդը լսենք։ Այո, Նազիկը գիտի։ Անձրևային թեմայով։ Այդքան էլ անձրևային չէ, բայց մի փոքր ավելի սառեցված անձրև։ И температура, Կա, температура, ահա։ Болею как дура։ Дура։ Դա էլ կա, ճիշտ է։ А снег Մի քիչ ցուրտ լինեց, ցուրտ։ Այո։ Ասա, Արթուր։ Եկեք գիշերը վերջացնենք։ Եկեք գիշերային վերջին երգը։ Սա էլ ռուսերեն։ Կեցցես, Անայիս, ճիշտ է, վերադարձին, Նազիկ։ Նազ, ապրես։ Խնդրեմ, Անայիս։ Հայ հիթ։ Հայ հիթ։ Առաջինը։ Առաջինը։ Հորդ անձրև։ Դու է Սուսանայիս։ Հորդ անձրև, անձրև։ Բայց միաժամանակ սեղմեցինք, է, որ Ահ, երկինք, ճիշտ է։ Գուշակված է, խնդրեմ, Նազիկ։ Հայ հիթ, չորրորդ։ Չորրորդը։ Այո։ Սեր։ Նա, նա, նա։ Այո, Արամ է, իմն ես, իմն ես, իմ սեր։ Բառը չգիտեմ։ Եկեք ընտրենք արտասահմանյան երկրորդ։ Երկրորդը։ Այո, Ես չէ, ես չէ, ես չէ։ California։ Այո, Ճիշտ է, California։ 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 Ճիշտ է։ Եվ այսպես, Անայիսը խաղի մեջ է։ Ռուսական առաջին։ Առաջին։ Моё сердце Поселилась крыса крыса ревность! Կեցցես, Նազիկ, ճիշտ է։ Моё сердце, моё сердце. Моё сердце. Հայ հիթ երկրորդ։ Երկրորդը հայ հիթի 70 միավոր։ Դուետ է։ Այո։ Դու գնացիր քեզ հետ տարար սիրտը իմ։ Էմի Էմի եւ Սուպսակ։ Այո, այո, այո։ Համարվա քեզ։ Ես է, հա, ճիշտ է։ Ա, ես Սուպսակոյ ֆանատ եմ։ Լավ երգ։ Արթուր։ նշեցի։ Վերջապես ես գուշակեցի։ Հայ հիթը Հայ վերջացնում։ հիթ երրորդը։ Հայկո։ Հայկո, այսօր ճիշտ է։ Այսօր։ Այո, այսօր։ Նա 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 նա։ Այսօր։ Արտասահմանյան առաջին։ Առաջինը։ Ով է Արթուր։ Ո՞վ է։ Ով է։ Ուզում եմ ձեզ լավ բնորոշեմ Քիմ Քարդաշյանից սկսեմ, բայց Ջենիֆեր Լոպեզ ամեն դեպքում։ Բնորոշեցիր արդեն որոշ հատված։ Կնոջից։ Երգել պիտի ասեմ։ Ցանկալի է, բայց կարող եմ արտասահմանյանի պարը։ Let's get loud։ Let's get loud։ Այո։ 70 միավոր։ Արթուր Անայիս Նազիկ, ահա մեր եռյակը, առաջին փուլում։ Ասա Արթուր։ Չգիտես ինչի միշտ ես եմ վերջացնում, արտասահմանյան վերջացնենք։ Լավ, արտասահմանյանը։ You can leave your Հերոն, ճիշտ է։ Ջահակեր։ Մշակված է։ Լավ։ Head on the chain։ Մենք ունենք երկու ռուսական հիթ։ Որերորդն ես ցանկանում լսել։ Վերջին հիթը ռուս։ Չորրորդը։ Այ, շատ հին, լավ երգ։ Մի րոպե, մի րոպե։ Походка. Летящая. Ты вышла из мая. Юрий Антонов, ճիշտ է։ Походка, ես Ոնց հիթ է։ սովետական։ И скрылась из глаз пеленой января, декабря. Января. Լավ։ Վերջին երգը ռուսական հիթերից։ Там для меня горит горит очаг. Город, которого нет, ճիշտ է։ Город, которого нет, Կարմիրուկ։ 390 միավոր ունի Արթուրը, բնականաբար 390 միավոր էլ պետք է ունենար Նազիկը, 180 միավոր դեռ Անայիսը ունի, ամեն ինչ կարող է փոխվել երկրորդ փուլում և միավորները գնալով շատանալ և ով ավելի կարողանա կողմնորոշվի շատ արագ, կստանա ավելի շատ քանակ միավորների։ Հետևեք նրանց խաղին։ Երկրորդ փուլում ենք մենք, բարեկամներ, տիկնայք և պարոնայք, ու կրկին ողջունում ենք Անայիսին, Արթուրին և Նազիկին։ Համեցեք, Նազիկ, ընտրիր Թաթայի հետ դուետներ դեսից դենից, թե եվրատեսիլյան երգեր։ Եվրատեսիլյան։ Եվրատեսիլյան։ Գնացինք։ Այո։ Apricot stone here in my hand. Na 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 apricot. Եկեք շարունակենք։ Շարունակենք Եվրատեսիլյանն։ 2007 թվական Հայկո, Anytime you Anytime Այո։ 8-րդ հորիզոնական։ Շարունակեմ, երեխեք։ Ոնց եք կարծում, շարունակեք։ Անայիս, դուք չեք հետևել Եվրատեսիլյան աժիոտաժին։ Հետևել եմ, ուղղակի Նազոն շատ լավ սլուխ ունի։ Լավ։ Շնորհակալություն։ Լավ, եկեք փոխենք, որ մասնակցեն խաղին։ Լավ։ Շատ բարի։ Չէ, Նազո, Շարունակիչները պահում են։ կանգնենք, ոչ։ Մենք Եվրատեսիլից ենք, ընտրեք։ Հա, լավ, Յուրին եկեք ենք։ շարունակենք ուրեմն։ Շարունակեցինք։ Շատ լավ։ Այո, Արթուր։ Չէ, Անայիս ջան, Արթուրը ավելի։ Արթուրն է։ Դե ասա։ Կանգնի ասեմ։ Ասա։ Սլուխով չեմ, բայց Ինգա Անուշ։ Ինգա Անուշ Արշակյանը, ջան, ջան, այո, նոր բառը։ Բայց հələ Buddy, you go party, we are dancing no fun. Everybody, everybody, dancing in ջան, ջան։ Իսկ դուետները հայկական են, թե Դուետները, ոչ միայն։ գիտես, դուետները համարյա բոլորը հայկական են, մեկ հատ ունենք, որ Եվրատեսիլ։ Եվրատեսիլ։ Վերջինը։ Այո։ Ո՞վ էր, ես։ Իվետա Մուկուչյան։ Ճիշտ է, Իվետա Մուկուչյան, Love Wave։ Ես էլ չեմ։ Ասենք վերջերը կերգի։ Մենք եվրատեսիլյան երգեր էլ չունենք, Արթուր։ Ափսոս։ Դուրս արի, Արթուր ջան։ Թաթայի հետ կարող ենք շարժվենք։ Այո, Թաթայի հետ։ Թաթայի հետ։ Պարում ենք Թաթայի հետ։ Թաթայի հետ։ Պարում ենք Թաթայի հետ։ Այո։ Ես, Հա, մի, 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 մի։ Նունե, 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 նունե։ Ես սիրեցի մի աղունե, որի անունն է Նունե։ Իմ Նունե, իմ բարձրին Եկեք խնդրենք, դուետ։ Ես մնացի առանց Նունե։ Նունե։ Դուետ ես ուզում։ Այո։ Լսենք դուետներ։ Այո։ Երազ իմ երկիր Երկիր հայրենի, ճիշտ է։ Իմը չի աշխատում։ Աշխատում է, Անահիտ ջան, անհնար է։ Պարզապես ամուսինները ավելի արագ են։ Հա, իրանք պատրաստված են եկել։ Պատրաստված են Այո, եկել, այո։ Անահիտ Այ, պարապել։ Պարապել են տանը։ Ասա, Թաթայի հետ։ Ուրախանանք։ Գնացինք։ Ա, չէ, էլի արագ։ Ես էի։ Ես կարող եմ բողոքել, բողոքել կարող եմ։ Բայց դանակ մկրացել եմ, դանակ։ Մկրատ չէ, հենց դանակ։ Հասկացա՞ք։ Ես լիաթոք բողոքում եմ, Եկեք, իհարկե եկեք չեմ Թաթա ուզում։ ընտրենք, բայց Անահիսը։ Բայց դու բողոքի, դու Բայց դու բողոքի։ Եկեք Այո, ընտրենք բարի։ Եկեք ընտրենք Թաթայի հետ, Թաթայի հետ։ բայց Գնացինք Թաթայի հետ։ Անահիսի։ Ասա, Անահիտ։ Давай։ Ձյունան։ Լա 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 լա։ Բարև, Անահիտ։ Բարև, Բարև, Մի րոպե, Անահիտ։ հեսա, հեսա կհիշեմ։ Արտասալիր, Ինչ է խաղում Արթուրը հիմա քեզ։ Բարև, Անահիտ։ Ձմեռ պապի։ Նոր տարի։ Դու խաղացել ես Ձյունանուշի դերանը։ Ուշադիր չէր, ես հուշում եի։ Ձյունանուշի, չէ, Ես չեմ։ չեմ, Նա, չեմ դու ես։ հիշում։ Ինչ։ Ձյունանուշի չես Ձյունանուշ եկել։ խաղացել ես։ Բալիկներ։ Արթուրը այնպես ցուցադրեց, Ինքը ես ձմեռ պապ, ես Ձյունանուշ։ Ես Բուրատինո եմ խաղացել։ Ես միակ նիհար ձմեռ պապն եմ աշխարհում։ Ամենանիհար ձմեռ պապերը երբևէ։ Ընտրել։ Սովյալ, Բայց այդ անարդար էր, իրանք գիտեին, սպասեցին, որ սեղմեմ, որ Անարդար Չէ, այդտեղ էլ եմ բողոքում, չի կարելի այդպես խաղացել, Լավ, ոնց Լավ, կարող։ խաղացեք ոնց կարող եք։ Անահիտ, ընտրիր դեսից դենից, Թաթայի հետ վերջին Թաթայի հետ վերջինը։ Այո, Այդ Նազիկ։ Այդ ինչից է, որ անծանոթ աղջիկ Ճիշտ է, ես սիրում եմ քեզ։ Իմ սիրտը կարծես։ Հե, Բայց կարծում եմ շատ լավ շանս է, որպեսզի Թաթայի հետ դուետ անեն Նազիկը։ Նազիկ։ Սա երբևէ։ Խնդրեմ։ Դուետներ։ Գիտեք, սեղմեք։ Նրանք չգիտեն, կարող է սպասել էլ։ Բա որ իմանային։ Բա, Նազ։ Վայ, մոռացա։ Նա, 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 սպասել։ Ճիշտ է։ Ռազմիկ Անյան, Լիլիթ Հովհաննիսյան, Ճիշտ է։ քոնն եմ դարձել։ Հա, ես չգիտեմ այդ երգը։ Նազը շատ լավ է խաղում։ Դե որ, Շատ Նազը ջան, լավ առաջ է եմ։ խաղում։ Ասա։ Դուետ։ Դուետ։ Անայիս ու Արտուր, դուետ։ Ասա, Անայիս ջան, կես։ За любовь, за Այո, այո։ Հիշում ես ով է այն երգը։ Հա։ Հիշում եմ ով է երգում։ Հիշում ես դուետը։ Աբրամսոնը արբակայտը։ Ճիշտ է։ Тебя благодарю։ Ուստե մտա։ Նազո ամուսնուդ ասա։ Դա Աբրահամն էր մի պահ։ Աբրահամը, Ռուսոն, այո։ Да, Աբրահամ Ռուսո, правильно։ Դեսից դենից ունենք դուետ, մեկ դուետ։ А, դուետ։ Դուետ։ Հայկական դուետ։ Դու իմ հույսն ես, իմ սիրո Անդրեյ ու Էրիկի դուետը, Զարա Պետրոսյանն է հեղինակը այս գեղեցիկ դուետի։ Շատ լավ երգ է։ Զարաթի դեսից դենիցը դա խառը հավաքածու է։ Խնդրեմ, հիմա ես իմ հերթն է, հա, ոնց որ մշակ։ Գնացինք։ Այս իմ սիրուն վարգարում է։ Ճիշտ է։ Աղջիկները, ասեցին վարգարում է, ծաղիկները զմայլվում են, բառերը կապ չունեն, բայց կարևոր տրամադրությունն է, այն կարում են։ Լա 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 լա։ Որ եղանակն է։ Վիվալդի տարվա եղանակները։ Այո, որ կոնկրետ կասես որ է։ Գարուն։ Գարունն է, այո։ Լամ լամ դիրի, տարարամ տարարամ պամ պամ պում պում։ Լամ լամ դիրի։ Պիանո գնաց։ Տես ինձ դենից։ Շարունակենք։ Շարունակեցինք։ Անայիշ։ Позови меня с собой։ Վայ, վայ, վայ։ Տատյանա Սերգեյնայի երգը։ Я приду скоро. Ավելի դու ինձ դրական էներգիա ես տալիս, որ ասում ես Անայիս ասա, Անայիս, ասում Անայիս, եմ։ Անայիս։ Անայիս, Անայիս, մենք լսում ենք մեր բազայի վերջին երգը դեսից դենից։ Այո, Ես պիտի իմանայի, Պետք է ես իմանայիր։ պիտի իմանայի։ Դա Դա որտեղից է, որ չեմպիոնների, տարածքից է, UEFA-ի չեմպիոնների լիգայի, այո, լիգայի։ Հովանավորիչ է, հովանավորիչ է, Ապրես։ Ես հիմա մի քանի անգամ էլ կասեմ Անայիս, Անայիս, որովհետև նա եկավ, խաղաց, դե չստացվեց։ Է, վայ։ Այր ու կին, ինչպես ասում են, մի Ну да։ մարմին։ Անայիս, շնորհակալություն խաղի համար։ Իսկ ահա Արթուրի և Նազիկի հետ մենք կհանդիպենք երրորդ փուլում, թող միասին սակարկեն, տեսնեն ով է գնալու դեպի սուպեր, սուպեր խաղ։ Սակարկային աճուրդային երրորդ փուլում ենք մենք, բարեկամներ, Նազիկն ու Արթուրը դուրս մղեցին Անայիսին խաղից։ Հասան երրորդ փուլ։ Համեցեք։ Համեցեք, գեղեցիկ ընտանիք։ 7 նոտայից մինչև 3-ը կարող եք սակարկել հայկական երգը, երգ փոքրիկ կարմրավուն թթվաքաղցր հատապտղի մասին։ Հարգարժան Նազ։ 7 նոտայից, այո։ Արթուր, կսակարկեք։ Թթվաքաղցր։ Այո, հատապտղի մասին։ Կարմրավուն։ Կարմրավուն։ Դե թող լինի 6 նոտայից գուշակեմ մեղեդին։ Դուք ինչ կասեք, հարգարժան Նազիկ։ Թող գուշակի։ Թող, 6-ից գուշակիր, թե կարող ես։ Մեկ, Թթվաքաղցր։ երկու։ Բա, չգիտեմ։ Ելակ։ Ելակ։ Դու իմ ելակն ես։ Այո։ Հայկական երգ։ Ես եմ ես։ Այո, եղբայրական սերը շատ յուրօրինակ ու կոլորիտային ձևով արտահայտող երգ։ Եղբայրական։ Գիտի։ Գիտես, իհարկե։ Նազիկ, համաձայն եք 3 նոտայից գուշակեմ։ Այո։ Նազիկ, դու չհասկացար, որ երգի մասին է։ Չէ։ Ոնց։ Դե սկսիր սակարկել ուրեմն։ Հա, ես եմ սկսում։ Այո։ Ես պատրաստ եմ գուշակել 7 նոտայից։ Գիտի։ Դե գիտի, դա հեռավոր եմ ասում։ Լավ։ Դե եղբայրական սերը շատ յուրօրինակ ու Այո, տարբեր կոլորիտային դրսևորումներ ձևով ունի դա։ արտահայտող երգ։ Լավ, 3 նոտայից։ 3, լավ, Նազ, լավ, ուշադիր։ Դե չգիտեմ։ Չգիտես, մեկ միավոր տվեք Արթուրին, մեկ, մեկ։ Ո՞րն է։ Իմ եղբայրը։ Ջան, ջան, ջան։ Ոնց գիտեի։ Բան։ Եղբայրական սեր, Եղբայրական, ուրիշ չկա, հա։ ուրիշ չկա եղբայր։ Ապրես, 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 Նազիկ ջան, ապրես, Նազիկ ջան։ Սիրելի ընկերներ, սիրելի ընկերներ։ Ռուսական, մեր, դուք չգիտեմ որ թիվ եք, բայց իմ թվերի։ Աշխարհ տեսած խիզախ նավապետին ժպտալ հորդորող երգ, Արթուր։ 6 նոտայից։ Լավ, դուք։ 5։ 5, դուք։ 4 նոտայից։ Դուք։ 4։ 4 նոտա։ Հնչեց։ Բա։ Չասես, չասես, չգիտես։ Ասա, Արթուր, եթե գիտես, ասա։ Լեյտենանտից բարձր։ Վայ, գիտեի։ Ասա։ Մայորից ցածր։ Ցածր։ Դե ասա Գտնվում է փորձի։ Կապիտան, կապիտան, улыбнитесь։ Կապիտան, 2-1 հաշիվը։ Ведь улыбка — это флаг корабля։ Ավետ, բայց այդտեղ մի հատ պարադոքս կա։ Ասա։ Ես դեռ տուն պիտի գնամ։ Подтянитесь, բա։ Բա, մտածեի, Դեռ Անայիսի հետ բա։ պետք է հանդիպես, Արթուր, այդ ավելի դաժան է։ Այդ ավելի դաժան, ճիշտ է։ Գնացինք առաջ։ Հարևան հանրապետության ջազի խորհրդանիշ համարվող երգչուհու կատարմամբ երգ, որը չունի հստակ բառեր, բայց հաստատ սիրո մասին է։ Ես եմ սակարկում։ Արթուրն է։ Ես կգուշակեմ այս նոտան առանց նոտայի, բայց կսակարկեմ 7-ից։ 7-ից, այ ինչ ճիշտ, ջենտլմեն, ինչ լավ։ 7-ից։ Դու։ Միանգամից 3։ 3։ Հնչեցրեք Նազիկի համար 3 նոտա։ Լոլե, Չէ, չէ, լոլե չէ, օլե, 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 օլե։ Նինո Կատամածը, ճիշտ է։ Մերսի, շնորհակալ եմ։ 2-2, ուժերը հավասար են ամուսինների։ Օ, հիմա ֆինալ, հա։ Երգ կենդանիների ամենաբարի վարսահարդարի մասին։ Վայ։ Լավ էլի, ես եմ։ Ռուսական երգ, այո, շատ հայտնի կինո մյուզիքլից։ 7 նոտայից։ 7-ից, դուք Արթուր։ Ես վարսավիրների հետ սեր չունեմ, թող գուշակի։ Գուշակի։ 7 նոտայից։ Լռություն։ Չեմ կարող։ Տա տա տիրի տի տի տի։ Նա նա նա, նա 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 նա։ Այո։ Բայց բառերը չեմ հիշում։ Նա նա դի դա Գոնե, դա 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 ֆիլմը հիշում ես։ դա դա։ Մոռացա։ Դե ուրեմն Արթուրը գնաց սուպեր խաղ։ Բայց Mary Poppins։ Բրադաբրի։ Սիրի, սիրի։ Շնորհակալություն Աբբայի համար։ Արթուրի կյանքը չուտես տանը։ Արթուրի հետ հանդիպում ենք սուպեր խաղի ժամանակ։ 30 վայրկյան, 7 նոտա։ Հրաշալի խաղ, թող ընտանիքում որոշեն ինչպես է վարվելու այս երևույթից հետո իրանց հետ։ Սուպեր խաղ։ Նա սկսեց Անայիսի և իր կնոջ Նազիկի հետ, մենակ հասավ սուպեր խաղ։ Արթուր։ Արթուր ջան, շնորհակալություն, որ հասաք մինչև վերջ։ Անայիսն ու Նազիկը ատում են քեզ։ Շատ, Դա շատ։ բնական զգացողություն է։ Շնորհակալություն ձեր գրիմյորներին փակելու համար կապույտս, բայց Արթուր, 30 վայրկյան ունես, որը գիտես, սեղմիր, ասա, որը չգիտես, սեղմիր, ասա, գնանք առաջ։ Լավ։ Այո, այո։ Արթուրին ոգևորենք և սկսենք սուպեր խաղը։ Պատրաստ։ Այո։ Գնացինք։ Արդեն սեղմում ես։ I feel good. Good, ճիշտ է։ Ջեյմս Բրաուն գուշակված է։ Հայկական երգ։ Սա գիտեմ, բայց երկար է, պետք որ գուշակեմ, անցնենք վերջում։ Անցանք առաջ։ Լամբադա, մակարոնա է ուզում ասել։ Լամբադա բառի մասին էր, այո։ Հայերեն արդեն դասական դարձած երգ։ Դու ինձ համար սիրո աղ։ Այո, Ես քեզ համար գուցե ոչինչ, բայց Չքնաղ երազ։ Ճիշտ ասած, սա եղբորս հեռախոսազանգի ռինգտոնն է մինչև հիմա։ Գիտես։ Այո, Արման ջան, շնորհակալություն քեզ, որ ես գուշակում եմ Մեղեդին, Չորնի Բումեր։ Չորնի Բումեր, ճիշտ է։ Երևանյան երգ։ Ֆորշ։ Ֆորշ, ճիշտ է, զբոսանք Երևանով։ Զբոսանք Երևանով։ So, so, so slowly. Կա, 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 oh my love։ Ֆիլմի սաունդթրեք էր, բայց Ահա, Պրիզրակ։ Ա, Պրիզրակ, դա։ Ghost, Այ մարդ, էս Մեղեդին 5 վայրկյան ամենաշատ հնչող հայերեն ֆրազը, որը կա, Նարեկ Բավեյանը երգում է այդ երգը, հիմա 5 վայրկյանում կլսենք երգը։ Այն ինչ պետք է ասվի երգի մեջ։ Նազիկին ինչ կասես դու, որ գնաս տուն։ Ավետ, ճիշտ ասած, ամենահաճախ հանդիպող երգերը Ջեյրանն է։ Ջեյրան, հա, հիմա հա, գուցե։ Բայց ես քեզ սիրում եմ բնականաբար։ Ես սիրում եմ քեզ։ Ես սիրում եմ։ Մեկ վայրկյան մնաց, բայց նա կարողացավ հաղթահարել այս փորձությունն էլ։ Շնորհակալություն, Արթուր։ Արթուրը, Անայիսն ու Նազիկը այսօր փորձեցին իրենց ուժերը։ Սուպեր խաղի հաղթող է Արթուրը։ Մենք ավարտեցինք ևս մեկ Գուշակիր Մեղեդին հեռուստաշոուի թողարկում։ Սիրելի բարեկամներ, Ինձ հետ է միշտ իմ շատ լավ ընկեր, պատվավոր երևանցի մաեստրո Երզնկյանը իր նվագախմբով լավ մարդիկ, ովքեր շփում են և ոգևորում մեր մասնակիցներին։ Հանրային հեռուստաընկերության բոլոր ծրագրերը հետևելիս դուք կարող եք լինել առողջ մտքով, սրտով և հոգով։ Ես Ավետ Բարսեղյանն եմ, կհանդիպենք։